Բարև ձեզ։ Դուք գտնվում եք Մայր Հայաստան զինվորական թանգարանում, որտեղի ցուցադրությունը նվիրված է Արցախյան առաջին ազատամարտին։ Համեցեք։ Հաղթանակի հուշահամալիրը բացվել է 1950 թվականի նոյեմբերի 29-ին խորհրդային կարգերի հաստատման 30-ամյա տարելիցի օրը, սակայն այն նվիրված էր հայրենական մեծ պատերազմում խորհրդային ժողովրդի տարած հաղթանակին, որտեղ շատ մեծ դեր է ունեցել հայ ազգը։ Հուշահամալիրի հեղինակը ԽՍՀՄ ժողովրդական ճարտարապետ Ռաֆայել Իսրայելյանն է, բարձրությունը 51 մետր է, հուշահամալիրի վրա տեղադրված է եղել Ստալինի արձանը, որի հեղինակը Սերգեյ Մերկուրովն էր, սակայն 1962 թվականին հանվում է Ստալինի արձանը և նույն հուշահամալիրի վրա 1967 թվականին տեղադրվում է Արա Հարությունյանի կերտած Մայր Հայաստան արձանը, որի բարձրությունը 22 մետր է, թրի երկարությունը 11 մետր։ Այստեղ թանգարան է, այս հուշահամալիրի ներսում թանգարան է, որը նվիրված է Արցախյան առաջին ազատամարտին։ Արցախը եղել է մեծ հայկի 15 նահանգներից մեկը, սակայն 1921 թվականին Ստալինը իր ճակատագրական որոշմամբ Արցախը հանձնում է Ադրբեջանին։ Այդ ժամանակ երբ Արցախը մտնում է Ադրբեջանի կազմի մեջ, բնակչության 96% հայեր էին, սակայն շուրջ 80 տարի Ադրբեջանի կառավարությունը փորձում էր հայաթափել Լեռնային Ղարաբաղը, անարգվում էր հայի արժանապատվությունը, ծաղրի էր ենթարկվում մեր լեզուն, մշակույթը, կրթությունը։ Եվ ահա 1985 թվականին Գարբաչովյան վերակառուցման ծրագիրը հիմք հանդիսացավ, որպեսզի արցախահայությունը ոտքի կանգնի, և նրանք պահանջում էին, որ միանային Հայաստանին։ Դա տեղի էր ունենում խաղաղցույցերի, միտինգների միջոցով թե Երևանում, թե Ղարաբաղի մայրաքաղաք Ստեփանակերտում, իսկ մինչ մերոնք խաղաղցույցեր, միտինգներ էին անում, Ադրբեջանի կառավարությունը որոշեց, իրականացրեց իր բարբարոս ծրագիրը, բռնի հայաթափեց Բաքուն, Սումգայիթը, Կիրովաբաթը, հայ ժողովուրդը սփռվեց աշխարհով մեկ, իսկ ինչ էր մնում մեզ անել, մեզ մնում էր պաշտպանել մեր հայրենի սահմանները, բայց քանի որ այդ ժամանակ մենք չունեինք մեր կանանավոր բանակը, դրա համար ստեղծվեցին երկրապահ կամավորական ջոկատներ, ստեղծվեց շուրջ 80 երկրապահ կամավորական ջոկատ, իհարկե ցուցաբանակում ներկայացված է այդ ջոկատներից 30-ի լուսանկարները, ներքևում տղաների անձնական իրերն են, տղաները կռվում էին ինչով պատահի, նույնիսկ ինքնաշեն զենքերով էին կռվում տղաները։ Ուրեմն մեր առաջին բախումները տեղի ունեցան 1989 թվականի նոյեմբերի 29-ին Կոռնիձորում և 1990 թվականի հունվարին Երասխավանում, երկու դեպքում էլ հարձակվող կողմը Ադրբեջանն էր, մենք պաշտպանվում էինք։ Այսպես սկսվեց Արցախյան առաջին ազատամարտը։ Իհարկե առաջին ազատամարտին միացան երկրի բոլոր խավի ներկայացուցիչները, բժիշկներ, ուսուցիչներ, գիտնականներ, ոստիկաններ, և Արցախյան առաջին ազատամարտին միացան նաև Սփյուռքից եկած հայկամավորները, մեզ Քաչ ծանոթ Մոնթե Մելքոնյան, Կարող Քահկեջյան, Ժիրար Սեֆիլյան, Հովսեփ Հովսեփյան և այլոք։ Եվ այսպես սկսվեց Արցախյան առաջին ազատամարտը։ Իհարկե բոլոր պատերազմների ժամանակ լինում են և մարդկային կորուստներ, և տարածքային կորուստներ, ցավոք Արցախյան առաջին ազատամարտի ժամանակ մեզ համար ամենածանր տարածքային կորուստը Շահումյանի շրջանի և Գետաշենի ենթաշրջանի ուրեմն կորուստներ, ցուցավահանակում ներկայացված են ուրեմն մարտերին մասնակցած հայերի քաջերի լուսանկարները, շատ ծանր էր Գետաշենի համար 1992 թվականի ամռան սկիզբը, որովհետև ադրբեջանական օմոնը ԽՍՀՄ զորքերի հետ միասին շրջապատել էին այս ուրեմն շրջանները, դա կոչվում էր օղակ հրեշավոր գործողություն։ Իհարկե մեր տղաները ծանր մարտեր մղեցին շրջանները պահելու համար, սակայն ցավոք Շահումյանի շրջանը պահել չկարողացան։ Մասնակիցներից մեզ շատ ծանոթ Թաթուլ Կրպեյանն էր, ով հետ մահու ստացավ Արցախի հերոսի կոչում, Շահեն Մեղրյանը շտաբի պետ, ով հետ մահու ստացավ նորից Արցախի հերոսի կոչում, Սիմոն Աչիգյոզյանը, ով 70 գիտական աշխատության հեղինակ էր, մասնակցեց այդ պատերազմին,
Եվ պարգևատրվեց մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով։ Իհարկե բոլոր տղաներն էլ մեծ հերոսությունն են կատարել Շահումյանի շրջանը պահելու համար։ Իհարկե մեր կորուստներից էր նաև Արծվաշեն գյուղը, մեր պարտություններից էր Արծվաշեն գյուղը։ Արծվաշենը հայկական գյուղ էր, սակայն գտնվում էր Ադրբեջանի տարածքում և շատ ծանր էր Արծվաշենի համար 1992 թվականի օգոստոս ամիսը, նորից ադրբեջանական ոմոնը ԽՍՀՄ զորքերի հետ միասին շրջապատել էին գյուղը, փակել Հայաստանի հետ կապող միակ ցամաքային ճանապարհը։ Իհարկե մեր տղաները կենաց և մահու կռիվ տվեցին, կարողացան գյուղի 4500 բնակցությանը անվնաս դուրս հանել գյուղից, սակայն գյուղը պահել չկարողացան։ Այս 12 տղաների և նրանց հրամանատար Էդիկ Ավետիսյանի սխրանքի համար Եռաբլուր պանթեոնում բացվել է սխրան քոշակոթողը, որը նվիրված է այս 12 հայ տղաներին և նրանց հրամանատար Էդիկ Ավետիսյանին։ Հայ հասարակական քաղաքական գործիչ, ռազմական գործիչ, Հայաստանի Հանրապետության վարչապետ, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար, երկրապահ կամավորական ջոկատների հրամանատար Վազգեն Սարգսյանի ցուցավահանակն է։ Վազգեն Սարգսյանի նկարներն են տարբեր քաղաքական գործիչների հետ։ Իհարկե Վազգեն Սարգսյանը ուսուցիչ է եղել ֆիզկուլտուրայի իր ծննդավայր Արարատի մարզի Արարատ գյուղում, սակայն երբ սկսվել է Արցախյան ազատամարտը, կիսատ է թողել իր գործը և մասնակցել Արցախյան առաջին ազատամարտին։ Իհարկե Վազգեն Սարգսյանի դերը շատ մեծ է եղել մեր բանակաշինության գործում։ Մեր բանակը ստեղծվել է 1992 թվականի հունվարի 28-ին և մենք ամեն տարի այդ օրը նշում ենք մեր բանակի ստեղծման օրը։ Ցավոք Վազգեն Սարգսյանը մահացավ 1999 թվականի հոկտեմբերի 27-ին ազգային ժողովի նիստերի դահլիճում տեղի ունեցած ահաբեկչության ժամանակ։ Այսօր Վազգեն Սարգսյանի ծննդավայրի Արարատի մարզի Արարատ գյուղում բացվել է սպարապետ Վազգեն Սարգսյան տուն-թանգարանը։ Բոլոր պատերազմների ժամանակ, Արցախյան առաջին ազատամարտի ժամանակ եւս ունեցանք անհետ կորածներ, ցուցավահանակը նվիրված է անհետ կորածներին, իհարկե հույս է անհայտությունը, հուսանք, որ մի օր տղաները կվերադառնան իրենց ընտանիքներ եւ կառավարության որոշմամբ ամեն տարի հունիսի 29-ը նշվում է անհայտ կորած ազատամարտիկի հիշատակի օր եւ Եռաբլուր պանթեոնում բացված է այս հուշակոթողը, որը նվիրված է անհայտ կորած ազատամարտիկին։Ցուցավահանակը նվիրված է մահապարտներին, մահապարտները շատ մեծ դեր ունեցան Արցախյան առաջին ազատամարտի ժամանակ, որովհետև երբ մերոնք ազատագրեցին Շուշին, հայոց բերդաքաղաք Շուշին, ադրբեջանցիները գազազել էին և շուրջ 2 ամսվա ընթացքում իրենց տիրապետության տակ վերցրին Արցախի 1/3-ը։ Եվ ահա 1992 թվականի օգոստոսի 15-ին ռադիոյով, հեռուստացույցով լսվեց սպարապետ Վազգեն Սարգսյանի կոչը հայազգին, կոչում ասվում էր, եթե ամեն գյուղից և քաղաքից 10-15 տղա գա, մենք կունենանք 500 հոգուց կազմված մի զորագունդ, որը պետք է կռվի ամենավտանգավոր տեղերում, որտեղ մեռնելու և ապրելու հավանականությունը 50-50 է։ Իհարկե, ի զարմանս բոլորի, կոչի հաջորդ օրը կամավորների թիվը հասավ 1500-ի։ Կազմվեց ջոկատ, արծիվ 1 ջոկատը, որը օգոստոսի վերջին մեկնեց Արցախ, ցավոք 1 ամիս հետո նրանցից միայն 375-ից միայն 80-ը վերադարձան Հայաստան, մնացածը զոհվել էին։ Արծիվ 1 գումարտակին փոխարինեց արծիվ 2-ը և այդպես մենք ունեցանք մինչև արծիվ 33 ուրեմն գումարտակ, որոնք մեկը մեկին փոխարինելով պաշտպանեցին մեր հայրենի սահմանները։ Ցուցավահանակը նվիրված է կանանց, իհարկե պատերազմը կանացի գործ չէ, սակայն ճիշտ է ասված, այրուց նայրուց է լինի էկ թե որց, այո, կանայք կանգնեցին հայ տղամարդու կողքին, ավելի ոգեշնչելով հայ տղամարդուն, ցավոք կանանցից մի մասը զոհվեց Արցախյան առաջին ազատամարտի ժամանակ,
Կանայք մարտի դաշտում բացի բուժքույր լինելուց նրանք տիրապետում էին զենքի գրեթե բոլոր տեսակներին, կապավորներ էին, հետախույզներ էին, տիրապետում էին զենքի գրեթե բոլոր տեսակներին եւ Արցախյան առաջին ազատամարտի ժամանակ նաեւ ունեցան կին ջոկատի հրամանատար Անահիտ Մարտիրոսյանը, ով բուժքույր լինելուց բացի ջոկատի հրամանատար էր, ուրեմն մի քանի 10-15 տղաների ապաքինվելուց հետո տղաները որոշում են գունդ ջոկատ կազմեն եւ ջոկատի հրամանատար խնդրում են, որ լինի Անահիտը։ Անահիտը չի մերժում այդ տղաներին, նա լինում է Անահիտ ջոկատի հրամանատարը, որովհետեւ Անահիտի մոտ այնքան մեծ էր վրեժը, որ նա մեկնեց տանը թողնելով իրան չափազանց երեխաներին, մեկնեց մարտի դաշտ, իսկ ինչու էր վրեժը մեծ, որովհետև Սումգայիթից բռնագաղթման ժամանակ ադրբեջանցիները Անահիտի եւ Անահիտի երկու անչափահաս երեխաների աչքի առաջ կտրել էին ամուսնու վիզը եւ սպանել նրա ընկերուհուն, ով պետք է մայրանար։ Իհարկե Անահիտը երբ գալիս է Հայաստան, տանը թողնում է իր անչափահաս երեխաներին, մեկնում մարտի դաշտ, այնտեղ կազմում ջոկատ եւ մարտերից մեկի ժամանակ Անահիտի ջոկատի տղաները ուրեմն գերի են վերցնում մի քանի ադրբեջանցու, որտեղ Անահիտը ճանաչում է այն ադրբեջանցուն, որը կտրել էր իր ամուսնու վիզը։ Իհարկե ադրբեջանցին էլ ճանաչում է Անահիտին, որտեղ Սումգայիթում նրանք նույն դպրոցում են սովորելուց լինում։ Իհարկե ադրբեջանցին խնդրում է Անահիտին, որ խանում ինձ մի սպանի, ես կանցնեմ ձեր կողմը եւ կկռվեմ ադրբեջանցիների դեմ։ Իհարկե Անահիտը չի ներում, ուրեմն այդ ադրբեջանցուն իր ձեռքով խոշտանգելով ադրբեջանցուն կարծում է, թե իր ամուսնու եւ մնացած անմեղ զոհերի հոգիները վերևում կխաղաղվեն։ Այստեղ հիշում ենք Նժդեհի խոսքերը, Գարեգին Նժդեհն ասել է, սերուններ, չներեք թշնամուն, եթե նույնիսկ նրան կտեսնեք անկյալի վիճակում։ Իհարկե կարելի է ներել թշնամուն, բայց ոչ այն թշնամուն, ով փորձում է պատմության էջերից ջնջել քո անունը եւ ով սպանել է քո կողակցին, չէ՞ որ թուրքը միշտ ուզել է, որ պետք է մեկ հայ մնա, այն էլ թանգարանում։ Ցուցավահանակը մարտադաշտն է, այստեղ այն ուրեմն զինտեխնիկան է, որոնցով մեր տղաները կռվել են Արցախյան առաջին ազատամարտի ժամանակ։ Ցուցավահանակը նվիրված է ավիացիային։ Իհարկե այն ժամանակ, Արցախյան առաջին ազատամարտի ժամանակ, մենք չունեինք ցամաքային ճանապարհ եւ ահա մեր օթաչուներն էին, որ կարողանում էին կապույտ երկնքով վնասելով իրենց կյանքը թռնել Արցախ, այստեղի ստանում էին զենք, զինամթերք, իսկ այնտեղից դուրս էին բերում ծերերին, երեխաներին, զոհվածներին։ Այս սրահում ներկայացված են Հայաստանի Հանրապետության խորհրդանիշերը, մեր դրոշն է, եռագույնը, վերևից ներքև կարմիր, կապույտ և ուրեմն ծիրանագույն զուգահեռ հավասար շերտերով, ամեն գույն ունի իր նշանակությունը, ասեմ, ուրեմն կապույտ գույնը խորհրդանշում է հայի խաղաղ երկնքի տակ ապրելու կամքը, կարմիր գույնը հայ ազգի աշխատած թափած այրունն է, իսկ ծիրանագույնը ուրեմն մեր աշխատասիրությունն է խորհրդանշում, մեր զինանշանն է։ Զինանշանի կենտրոնում 4 թագավորական դինաստիաներն են, արշակունիներ, արտաշեսյաններ, բաքրատունիներ եւ ռուբինյաններ, մեջտեղում Արարատ լեռն է նոյան տապանում, ուրեմն զինանշանի աջ եւ ձախ անկյուններում Այրուծը եւ Արծիվն են, որոնք խորհրդանշում են հզորություն, ուժ, ներքևում Հասկը եւ Ցորենն են, որը խորհրդանշում է մեր աշխատասիրությունը, եւ շխտան դրսից է, որովհետեւ հայ ազգը միշտ պաշտպանվող է, եւ մեր մյուս խորհրդանիշը մեր օրհներգն է։ Իսկ այս սրահում ներկայացված են Հայաստանի Հանրապետության հերոսները, Հայաստանի Հանրապետության հերոսի կոչման արժանացած անձինք ստանում են հայրենիք շքանշանը եւ Արցախի հերոսները, Արցախի հերոսի կոչման արժանացած անձանց հանձնվում է ոսկե արծիվ շքանշանը։ Եվ ուզում եմ անպայման հիշատակել, որ Վազգեն Սարգսյանը,
Monte Melkonyan-ը, Յուրա Պողոսյանը եւ Արկադի Տեր-Թաթևոսյանը, որի նկարը դեռ չունենք, թե Արցախի ազգային հերոս են, թե Հայաստանի Հանրապետության ազգային հերոս։ Իսկ սա կարծես ռազմաբեմ լինի, Հայաստանն է Արցախի հետ միասին եւ հստակ ներկայացված են այն տարածքները, որտեղ տեղի են ունեցել ինքնապաշտպանական մարտեր, կապույտ լույսը դրանք այն տարածքներն են, որտեղ տեղի են ունեցել ինքնապաշտպանական մարտեր, ցավոք այդ տարածքները մենք կորցրել ենք Արցախյան առաջին ազատամարտի ժամանակ։ Ես ձեզ պատմեցի Արցվաշենի մասին, Շահումյանի շրջանի ենթաշրջանների մասին, իսկ կարմիրովը սրանք այն տարածքներն են, որտեղ տեղի են ունեցել ինքնապաշտպանական մարտեր, այդ տարածքները մինչև 2020 թվականի սեպտեմբերի 27-ին ստեղ սկսված 44-օրյա պատերազմում տարածքները մեր ձեռքում էին եւ այստեղ ստեղծված էին անվտանգության գոտիներ։ Ցավոք, այսօր այդ տարածքների մեծ մասը մենք կորցրել ենք։ Իհարկե ես համարում եմ, որ հայ ազգը չի պարտվել այդ պատերազմում, որտեղ մենք փոքրիկ ազգ լինելով կռվել ենք 3 խոշոր պետությունների բանակների դեմ, դա էր Թուրքիան, Ադրբեջանը եւ Սիրիաց ահաբեկիչները, վարձկանները։ Հուսամ, որ մի օր մենք անպայման ետ կվերադարձնենք մեր գերեվարված տարածքները։ Այս ցուցաբանակում ներկայացված են Հայաստանի Հանրապետության, ուրեմն ազգային հերոսների անձնական իրերը, ներքևում Մոնթե Մելքոնյանի շապիկն է, եւ այս շապիկը Մոնթե Մելքոնյանի հագն է եղել, երբ նրան կրակել են, նրան սպանել են։ Եթե նայեք, այրան հետքերը կտեսնեք շապիկի վրա, պարզ երևում են։ Շուշիի դիարաման է, Շուշին, որի հեղինակը Կարլեն Շահինյանն է, Շուշին միշտ եղել է հայոց բերդաքաղաք, եղել է հայոց իշխանների դարեր շարունակ, եղել է հայոց իշխանների նստավայրը, սակայն 1988 թվականին ադրբեջանցիները շատ քաջ գիտակցում էին Շուշիի ռազմավարական դիրքը, եւ նրանք ուրեմն գրավել էին քաղաքը, այնտեղից Շուշիից դուրս էին հանել 2000 հայ բնակչությանը, ուրեմն բարբարոսները ջարդել եւ ավիրել էին Շուշիի Սուրբ Ղազանչեցոնց եկեղեցու գմբեթը, եկեղեցին նրանք սրբություն չունեն եւ եկեղեցին իրենց համար դարձրել էին ռազմաբազա, նույնիսկ բարբարոսները ջարդել եւ ավիրել էին Շուշիում ծնված եւ մեծացած խորհրդային միության կրկնակի հերոս Նելսոն Ստեփանյանի արձանը եւ անընդհատ Շուշիից ռմբակոծում էին Ստեփանակերտը եւ Շուշիի հարակից տարածքները։ Եվ ահա Արցախյան առաջին ազատամարտի հրամանատարության կողմից ստեղծվեց Շուշիի ազատագրման պլանը։ Պլանը այսպիսին էր. Շուշին պետք է ազատագրանի, որ հայոց բերդաքաղաքը բարձունքի վրա էր, Շուշին պետք է ազատագրվեր 4 ուղություններով, ստեղծվեց 4 ուղությունների հրամանատարները, հրամանատարներից մեկն էր նախկին պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը, ուրեմն Արկադի Կարապետյանը, Վալերի Չիչյանը եւ Յուսովեր, կհիշեմ, կասեմ, Յուրահա Հովանիսյանը։ Եվ ահա 1992 թվականի մայիսի 8-ի երեկոյան սկսվեց Շուշիի ազատագրումը եւ մայիսի 9-ի առավոտյան, նույն թվականի մայիսի 9-ի առավոտյան հայոց բերդաքաղաքը արդեն ազատագրված էր եւ Սուրբ Ղազանչենցոնց ավերված եկեղեցում ծածանվում էր հայոց եռագույնը։ Ադրբեջանցիները կամք չունեցան պաշտպանելու մեր այս հողը, որովհետեւ նրանց բանակը վարձու էր, իսկ հողը նրանց համար օտար էր։ Ներքևում մեր հայ զինվորներն են մեջքերին խաչ, որովհետև այն ժամանակ Ադրբեջանի եւ Հայաստանի զինվորները հակնում էին խորթային միության զինվորի համազգեստը, եւ քանի որ մենք քրիստոնյա ազգ ենք, մեր տղաները իրենց մեջքին խաչ էին արել տարբերվելու համար։ Տանկը, 442 տանկը, դա առաջին տանկն էր, որ մտավ Շուշի, եւ տանկը մինչ օրս կանգնած է Շուշի տանող ճանապարհին, կարծես թանգարան լինի բաց երկնքի տակ։
Շուշիի ազատագրումը կոչվեց նաև Հարսանիք լեռներում, ինչու Հարսանիք լեռներում, որտեղ գլխավոր հրամանատար Արգատի Կարապետյանը, ով ծրագրել էր Շուշիի ազատագրումը, ուրեմն սպարապետ Վազգեն Սարգսյանը վախենում էր, որ մենք չենք կարող ազատագրել Շուշին, եւ նա ասում էր, որ ինչու չենք կարող, որտեւ ասում էր մեր պապերը Շուշի բերդաքաղաքը շատ անառիկ են կառուցել, իսկ Արգատի Տեր Թադևոսյանը նրան վստահեցնում էր, որ մենք անպայման կազատագրենք Շուշին, միայն դու պետք է խոսք տաս, որ կամուսնանաս եւ քո հարսանիքը կլինի լեռներում, դրա համար Շուշիի ազատագրումը կոչվեց նաեւ Հարսանիք լեռներում օպերացիան. Ցավոք, դա Վազգեն Սարգսյանի միակ ուրեմն խոստումն էր, որ ան կատար մնաց, որովհետև նրան սպանեցին ազգային ժողովի նիստերի դահլիճում։ Ցուցադրությունը, հա, քարտեզը, Շուշիի ազատագրման օրիգինալ քարտեզն է, որը թանգարանին նվիրել է հենց ինքը հերոսը Արկադի Տեր Թադևոսյանը, եւ ցուցադրությունը Արկադի Տեր Թադևոսյանի ցուցադրությունն է։ Ուրեմն նրա սիրելի քաղաքի Շուշիի համար այդ հուշանվերը հենց Արկադի Տեր Թադևոսյանի մտահղացումն է։ Շուշի քաղաքի ուրեմն շտարն է, հայկական շտարն է, մեջտեղում Շուշի քաղաքի Սուրբ Ղազաչեցոտ եկեղեցին է, եւ այս ուրեմն նվերը Արկադի Տեր Թադևոսյանը հանձնել է մեր գեներալներին, Սեյրան Օհանյանին, Գզողլյանին եւ տարբեր գեներալներին։ Ցուցավահանակը Շուշիի ազատագրման մասնակիցների ուրեմն նկարներն են, 4 ուղությունների հրամանատարները, ներքևում տղաների անձնական իրերն են, թե ինչով են կռվել տղաները, նրանց հագուստներն են, նրանց պարգևները։ Շուշիի ազատագրումից 10 օր հետո, այսինքն 1992 թվականի ուրեմն մայիսի 18-ին մեր տղաները կարողացան ազատագրել Լաչինը, բացվեց Հայաստանի հետ կապող միակ ցամաքային, այն ժամանակ միակ ցամաքային ճանապարհը Լաչինի միջանցքը, որը կոչվեց Կյանքի ճանապարհ։ Իհարկե հետո մենք ունեցանք նաև Վարդենիսով ցամաքային ճանապարհ, ցավոք այսօր այդ ճանապարհը նորից մենք կորցրել ենք, մեր ձեռքում չի, բայց հուսանք, որ մի օր անպայման ետ ենք վերադարձնելու մեր կորցրած տարածքները։ Նորից ցուցավահանակում Լաչինի մասնակիցների ուրեմն նկարներն են, տղաների անձնական իրերն ու պարգևները։ Իհարկե ադրբեջանցիները տեսան, որ հայ ազգը չի կարող իր սահմանները, իր տարածքները զիջել ադրբեջանցիներին, դրա համար 1994 թվականի մայիսի 12-ին կնքվեց զինադադարի պայմանագիրը։ Իհարկե շուրջ 30 տարի ադրբեջանցիները գրեթե ամեն օր խախտում էին այդ պայմանագիրը, դրա վարորդն էր մեր ամենօրյա զոհերը, մենք գրեթե ամեն օր ունեինք զոհեր, դրա վարորդն էր ապրիլյան քարորյա պատերազմը, 2016 թվականին ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը ադրբեջանցիները նորից հարձակվեցին մեր սահմանների վրա, իհարկե մեր 18-ից 20 տարեկան տղաները, իրենց իհարկե նաև կամավորները, իրենց այրանգնով կարողացան պաշտպանել մեր սահմանները, թույլ չտալով, որ ադրբեջանցիները մտնեն մեր սահմաններ։ Փոքրիկ անկյունը նվիրված է քարորյա պատերազմի զոհված հերոսներին, նրանց լուսանկարներն են։ Քարորյա պատերազմի ժամանակ մենք ունեցանք 2 հերոս, Արցախի հերոս Ռոբերտ Աբաջանը եւ Արմենակ Ուրֆանյանը, որոնք ընդամենը 19 տարեկան էին, Ռոբերտ Աբաջանը 19 տարեկան էր, ով կարողացավ իր արյան գնով պահել մեր դիրքերը, որպեսզի ադրբեջանցին չմտնի մեր դիրքը, մեր սահմանը։ Ամեն մի իր ունի իր պատմությունը, իհարկե բոլորին էլ կարելի է համարել հերոսներ, որովհետև նրանց կատարած գործը հերոսությունն է, եւ դրա խախտման վարորդներից մեկն էր 44 օրյա պատերազմը, նորից եմ ասում, որի ժամանակ մենք կորցրինք գրեթե Արցախի մեծ մասը, բայց հուսանք, որ մի օր անպայման մենք ետ ենք վերադարձնելու մեր կորցրած տարածքները։
Թանգարանում այս հարկի ցուցադրությունը նվիրված է ուրեմն հայրենական մեծ պատերազմում խորհրդային ժողովրդի տարած հաղթանակին, որտեղ շատ մեծ դեր է ունեցել հայ ժողովուրդը։ 1941 թվականի հունիսի 22-ին ֆաշիստական Գերմանիան հարձակվեց խորհրդային միության վրա։ Ուրեմն խանգարվեց խորհրդային միության անդորը և խորհրդային բոլոր ժողովրդների հետ հայազգը նույնպես դուրս եկավ պաշտպանելու մեր սահմանները։ Հայաստանից 500 000 հայեր մասնակցեցին հայրենական մեծ պատերազմին և իսկ 100 000-ը հայրենական մեծ պատերազմին մասնակցեցին Սփյուռքից։ 500 000-ից 300 000-ը Հայաստանից էին, 200 000-ը խորհրդային միության տարբեր երկրներից։ Պատերազմի ժամանակ 41-ից 45 թվականներին մենք ունեցանք 5 ուրեմն ազգային դիվիզիաներ, հայրենական մեծ պատերազմում մենք ունեցանք 5 մարշալներ, 106 խորհրդային միության հերոսներ, որոնցից 2-ը կրկնակի հերոս, 64 գեներալներ։ Ամեն մի սրահում ներկայացված է մի ազգային դիվիզիան, առաջին դիվիզիան նվիրված է 76-րդ հայկական լեռնահրաձգային դիվիզիային։ Ուրեմն քարտեզի վրա երևում է դիվիզիայի անցած մարտական ուղին, դիվիզիան իր ուրեմն կազմավորումը վերակազմավորվեց 1941 թվականին Երևանում եւ անցած մարտական ուղին է միակ դիվիզիան է, որը մասնակցել է Ստալինգրադի ճակատամարտին եւ հպատերազմի հաղթական ավարտը դիվիզիան դիմավորել է Շաուրյալ քաղաքում 1945 թվականի մայիսի 9-ը, երբ հաղթեցինք մենք ֆաշիստական Գերմանիային, դիվիզիան գտնվում էր Շաուրյալ քաղաքում, Լեհաստանի Շաուրյալ քաղաքում։ Ցուցաբանակում դիվիզիայի ուրեմն մարտիկների անձնական իրերն են, նորից նկարները, պարգևները, դիվիզիան պատերազմի ժամանակ լույս է տեսել Որոշիլովեց թերթը։ Դիվիզիայի թերթն էր, որը լույս էր տեսնում պատերազմի ընթացքում հենց 41-ից 45 թվականներին։ Հաջորդ դիվիզիան 408-րդ դիվիզիան էր, որը 1941 թվականին կազմավորվեց Երևանում։ Իհարկե ցավոք դիվիզիան շատ կարճ մարտական ճանապարհ է անցել, որտեղ Տուաբսեյում արունահեղ մարտերից հետո շատ զոհեր է տվել դիվիզիան, կազմացրվել է եւ դիվիզիայի ողջ մնացած մարտիկները միացել են մյուս տարբեր դիվիզիաներին։ Պատերազմի ժամանակ լույս էր տեսնում հանուն հայրենիք զինվորական թերթը, դիվիզիայի թերթն է, իսկ ցուցավահանակում մասնակիցների նկարներն են, անձնական իրերը։ Ղարաբաղից շատ մասնակիցներ են ունեցել հայրենական մեծ պատերազմի ժամանակ, մասնակիցներն են Ստալինգրադի ճակատամարտի ժամանակ, այն հայերն են, որոնք մասնակցել են Ստալինգրադի ճակատամարտին։ Սրահը նվիրված է 89-րդ դիվիզիային։ Իհարկե 89-րդ դիվիզիան շատ փառահեղ մարտական ուղի է անցել եւ նա հաղթանակը դիմավորել է Բեռլինում եւ մեր հայ մարտիկները Բեռլինի Ռայխստագի պատերի տակ պարել են հայոց քոչարին։
Divizia ianțat martakan urine, divizia norit se cazmavorbele Yerevanum, e marterov, amțel, șurci. Ուրեմն 3750 կիլոմետր ճանապար, իր ճանապարհին ուրեմն ազատագրելով 1000-ից ավելի գյուղեր եւ քաղաքներ, դիվիզիայի 9 մարտիկներ արժանացել են խորթային միության հերոսի կոչմանը, իսկ 8 մարտիկ պարգևատրվել են Փարքի լրիվ շքանշանի ասպետի կոչումով։ Դիվիզիան կոչվել է Թամանցիներ, վերանվանվել է Թամանցիներ Թաման թերակղզու ազատագրման համար, իսկ Կերչի եւ Սևաստո Պոլի մարտերին մասնակցելու համար դիվիզիան պարգևատրվել է Լենինի անվան եւ Կարմիր դրոշի անվան շքանշաններով, դրա համար դիվիզիան կոչվում է Եռակի շքանշանակիր դիվիզիա։ Դիվիզիայի 9 մարտիկներ ուրեմն ստացել են խորթային միություն հերոսի կոչման, այ Հունան Ավետիսյանի Կիսանդրին է, խորթային միության հերոս Հունան Ավետիսյանի Կիսանդրին է, ով իր կրծքով փակել էր թնդանոթի փողը եւ թույլ տվել իր ուրեմն զինակից ընկերների առաջ խաղացմանը։ Ցուցաբանակում դիվիզիայի հրամանատար Նվեր Սաֆարյանի անձնական իրերն են, նկարները իհարկե մինչև Նվեր Սաֆարյանը դիվիզիայի հրամանատարներն են եղել ուրեմն Սիմոն Զաքյանը, Արտաշես Վասիլյանը, Անդրանիկ Սարգսյանը, իսկ վերջում Նվեր Սաֆարյանը։ Այստեղ երաշտական գործիքներն են, սրանք այն երաշտական գործիքներն են, որոնք մեր տղաները նվագել են Ռաշտակում, Բեռլինում, եւ հենց այս գործիքների նոտաների ներքո են մեր տղաները պարել հայկական քոչարին, կտավը նվիրված է հենց այդ պարին։ Ուրեմն ցուցադրությունը նվիրված է հետախուզներին, պարտիզաններին, դիմադրության շարժմանը, դիմադրության շարժման կարկառու ներկայացուցիչներից Միսակ Մանուշյանը, ով Ֆրանսիայում ստեղծել էր իր ջոկատները եւ իր ջոկատների ուրեմն միջոցով կարողանում էր թույլ տալ սովետ խորհրդային ժողովրդի ուրեմն հաղթանակին։ Այս ցուցավահանակը նվիրված է Աղազարյան Գերդաստանին։ Աղազարյան Գերդաստանը ուրեմն ապրում էր Անգլիայում եւ մասնակցելով երկրորդ աշխարհամարտին, Աղազարյան Գերդաստանի 4 որդիները այնպիսի հերոսություն էին կատարել, որ ուրեմն թագուհին Անգլիայի թագուհին Աղազարյան Գերդաստանին նվիրել էր սուրը, այդտեղ նկարով կարա, սուրը, որի վրա փորագրված է, նվիրվում է նվիրյալներին։ Աղազարյան ընտանիքի 4 հայ ուրեմն երեխաները եղել են օդաչուներ, իհարկե աղջիկը աշխատել է այրոպորտում, իսկ տղաները 4-ն էլ օդաչուներ են եղել։ Շուրջ 2000 հայեր ուրեմն պատերազմի ժամանակ մասնակցեցին պարտիզանական շարժմանը, նկարներն են, պարտիզանների նկարներն են, իհարկե հաղթանակ պարտիզանական ջոկատը շատ մեծ ուրեմն դեր է ունեցել Ուկրաինայի հարավում, պատերազմի ժամանակ Ուկրաինայի հարավում նա շատ մեծ սխրանքներ է կատարել հաղթանակ պարտիզանական շարժումը։ Իսկ այստեղ հետախույս ուրեմն Գևորգ Վարդանյանի դիմանկարն է, ով 1943 թվականին Թեհրանում կարողացավ կանխել Ստալինի, Ռուզվելտի եւ Չերչիլի դեմ կատարվող մահափորձը։ Նա հանդես է եկել ամին կեղծամբամբ, Գևորգ Վարդանյանը։ Սրահում
Սրահում ներկայացված են մեր 3 մարշալները, 5 մարշալ ենք ունեցել, այս որտեղ 3 մարշալները ներկայացված են այս սրահում։ Տանկային զորքերի մարշալ Համազաս Բաբաջանյանն է, ինժեներական զորքերի մարշալ Ագանովի նկարն է եւ ծովակալ Իսակովի ցուցադրությունն է։ Իհարկե ճանենալով ծով ունենք ծովակալ Իսակով։ Նրա պարգևներն են անձնական իրերը։ Իսկ այս սրահում ներկայացված է ավիացիայի մարշալ Արմենակ Խամփերյանցի լուսանկարը։ Իհարկե Արմենակ Խամփերյանցը մարշալներից միակն էր, հայ մարշալներից միակն էր, ով մարշալի կոչումը ստացավ 1900 դեռևս պատերազմի ժամանակ 1944 թվականին, այսօր Երևանում Արմենակ Խամփերյանցի անունով կա ռազմական Aviation Institute, ռազմական Aviation Institute. Ուրեմն հայտնի լուսանկարն է, որտեղ Արմենակ Խամփերյանցն է 3 հսկաների հետ՝ Ստալինը, Չերչելը եւ Ռուզվելտը։ Արտեմ Միկոյանի, ուրեմն Կիսանդրին է, աշխատանքի կրկնակի հերոս, սոցիալիստական աշխատանքի կրկնակի հերոս, ՄԻԿ ինքնաթիռների ստեղծողը, ով ստեղծել է ՄԻԿ ինքնաթիռները, եւ հենց ՄԻԿ ինքնաթիռը, ուրեմն Միկոյանի անվան առաջի 2 տառերն են, ազգանվան եւ նրա ռուս ընկերոջ Գուրիևիչի ազգանվան առաջի տառն է ՄԻԿ։ Ցուցավահանակում ՄԻԿ ինքնաթիռների ուրեմն այդ մակետներն են, նկարներն են, մակետներն են եւ ցուցադրված են այն ինքնաթիռները, որոնցով ուրեմն կռվել են հայրենական պատերազմի ժամանակ մեր զինվորները։ Նելսոն Ստեփանյանի ցուցադրությունն է, ում ֆաշիստների ահնու սարսափն է եղել Նելսոն Ստեփանյանը, խորթային միության կրկնակի հերոս, Շուշիում ծնված եւ մեծացած, եւ նրան անվանում էին Բալթյան մրկահավ։ Երբ որ ուրեմն Նելսոն Ստեփանյանի օթանավը երկինք էր բարձրանում, դա ֆաշիստների ահու սարսափն էր, ֆաշիստները վախենում էին Նելսոն Ստեփանյանին, որտեղ շատ քաջ գիտեին, թե ինչ հերոսություն կարող է կատարել Նելսոն Ստեփանյանը։ Իսկ այս ցուցադրությունը նվիրված է 393-րդ հայկական դիվիզիային, ցավոք դիվիզիան շատ կարճ ճանապարհ անցավ, որովհետև ուրեմն Կերչի ազատագրման մարտերի ժամանակ զոհվեցին դիվիզիայի հայ մարտիկներից մեծ մասը եւ նրանց հրամանատար Սիմոն Զաքյանը։ Իհարկե դիվիզիան կազմացրվեց, մարտիկները միացան մյուս տարբեր թե հայկական թե ռուսական դիվիզիաներին եւ այդպես շարունակեցին իրենց մարտը մինչեւ հաղթական ավարտը։ Անաստաս Արտեմ Միկոյանի եղբոր, Անաստաս Միկոյանի Գերդաստանի ցուցավահանակն է։ Անաստաս Միկոյանի 3 որդիները մասնակցել են հայրենական մեծ պատերազմին, Ստյոպա Միկոյանը արժանացել է խորթային միության հերոսի կոչման։ Հայրենական պատերազմի ժամանակ ունեցանք 64 հայ գեներալներ, սրահը նվիրված է այդ գեներալներին, նրանց յուղաներ նկարներն են գեներալների։ Thank you.
Իսկ այս սրահը նվիրված է հայ հերոսներին, խորհրդային միության հերոսներին, որոնք 106 էին, որոնցից երկուսը խորհրդային միության կրկնակի հերոս էր՝ Հովհաննես Բաղրամյանը եւ Նելսոն Ստեփանյանը, եւ Փարքի լրիվ շքանշանի ասպետներն են։ Իհարկե այն ժամանակ Փարքի շքանշանի ասպետով պարգևատրվում էին եֆրետորները, դա շատ ցածր զինվորական կոչում էր, սակայն ուրեմն Փարքի շքանշանի լրիվ ասպետը հավասարազոր էր հերոսի կոչմանը։ Առաջինը Փարքի շքանշանի ասպետի կոչմանը արժանացել է Գևորգ Իսրայելյանը Ղարաբաղից։ Իսկ այս սրահը նվիրված է մեր մարշալներից Հովհաննես Բաղրամյանին։ Հովհաննես Բաղրամյանի սրահն է, նրա աշխատասենյակի կահույքը, տեղափոխվել է Հայաստան իր կամքով, հենց Հովհաննես Բաղրամյանի կամքով, որտեղ նա ասել է, որ իմ մահից հետո թող իմ աշխատասենյակի կահույքը տեղ գտնի Հայաստանում։ Իհարկե շատ ուրախ ենք բոլորս, որ նրա աշխատասենյակի կահույքը տեղ է գտնել մայր Հայաստան զինվորական թանգարանում։ Քարտեզներն են պատերազմի սկիզբը եւ ավարտը։ Նրա հագուստներն են, ուրեմն նկարները տարբեր քաղաքական գործիչների հետ։ Բաղրամյանի արձանն է Ժուկովի եւ Ռակոսովսկու հետ միասին։ Ցուցասրահը նվիրված է հայ բժիշկներին, որոնք մասնակցեցին հայրենական մեծ պատերազմին։ Իհարկե հայերից 500 հազարից հայեր մասնակցեցին հայրենական մեծ պատերազմին, որոնցից 450-ը բժիշկներ էին։ Լևոն Օրբելու Կիսանդրին է, Լևոն Օրբելին ռազմական բժիշկ, կեսաբանության գիտությունների թեկնածու։
Ցուցադրությունը նվիրված է 409-րդ դիվիզիային, նրա անցած մարտական ուղին է, դիվիզիան նորից կազմավորվել է 1949 թվականին Երևանում, մարտերով անցել շուրջ 800,000 կիլոմետր ճանապարհ, իհարկե դիվիզիան իր մարտական դիվիզիայի հաղթական ավարտը Պրագայում է դիմավորել, Չեխոսլովակիայի Պրագա քաղաքում է դիմավորել, դիվիզիան ուրեմն Կիրովոգրադի ազատագրման համար արժանացել է Կիրովոգրադյան պատվանվանը, իսկ եւ պարգեւատրվել Բոգդան Խմելինսկու անվան շքանշանով։ Նրանցած մարտական ուղին է, իհարկե ցուցադրությունը նվիրված է Լենինգրադի պաշտպանությանը եւ Սևաստապոլի պաշտպանությանը, Լենինգրադի ուրեմն Լենինգրադի բլոկադան տևեց շուրջ 900 օր, 900 օր տևեց Լենինգրադի բլոկադան, սա այն հացի կտորն է, որոնցով սնվում էին հայ զինվորները, թե հայ թե ռուս զինվորները, 225 գրամ հաց էին օրական ուտում, սակայն 900 օր կարողացան պաշտպանել հերոս քաղաք Լենինգրադը։ Միքայել Պարսեղովի ուրեմն յուղաներկ նկարն է, Խորհրդային Միության հերոս, իհարկե Միքայել Պարսեղովը Խորհրդային Միության հերոսի կոչում ստացել է մինչև հայրենական մեծ պատերազմը, ռուս-ֆիննական պատերազմի ժամանակ։ Հարասունհինգ թվականի մայիսի 9-ին ուրեմն Խորհրդային Միությունը հաղթեց ֆաշիստական Գերմանիային։ Ընդհանրապես մայիս ամիսը հայերից համար միշտ հաղթանակների ամիս է համարվել, որովհետև Շուշիի ազատագրումը տեղի ունեցավ մայիսի 9-ին, ուրեմն առաջին հանրապետության, երբ որ ստեղծվեց առաջին հանրապետությունը մայիսի 28-ին, նորից հայ ազգը իր միասնության, իր համախմբվածության շնորհիվ կարողացավ հաղթել թուրքերին եւ ստեղծվեց Հայաստանի առաջին հանրապետությունը, մայիսի 9-ը նաեւ Լեռնային Ղարաբաղի պաշտպանական բանակի օրն է եւ հայրենական մեծ պատերազմի ավարտի օրը։ Մայիսը մենք համարում ենք, մայիսի 9-ը համարում ենք երատոն։ Իհարկե հայրենական մեծ պատերազմի ավարտից հետո Հայաստանից զոհվեցին շուրջ 200,000 հայեր, ունենք Փարքի սրահ, որտեղ պատերին գրված է հայերի, զոհված հայերի անունները, որոնք զոհվեցին հայրենական մեծ պատերազմի ժամանակ։ Քանի որ նրանք 200,000-ն էին, ուրեմն պատերին բոլորի անունները չի տեղավորվել, դրա համար գրքերում ունենք գրված բոլորի անունները ըստ տարածաշրջանների, իսկ այստեղ Սուրը եւ Վահանն է, ճիշտ է ասված հայ ուրեմն բանաստեղծի խոսքերը, մեր Սուրը Փարքով դրեցինք պատյան։ Իհարկե վերևից երբ որ նայում ենք Փարքի սրահին, երբ որ վերևից նայում ենք Փարքի սրահին, կարծես ակամայից խոնարհվում ենք մեր զոհված ուրեմն հերոսների, շիրիմների առաջ։
հայերի գրած նամակներն են իրենց ծնողներին, կանանց, երեխաներին։ Ճարտարապետ Ռաֆայել Իսրայելյանը այնպես է կառուցել, կարծես, երբ նայում ենք ներքև մեր զոհվածների անունների մոտ, կարծես խոնարհվում ենք ակամայից մեր զոհվածների, մեր զոհված հերոսների շիրիմների առաջ։Իսկ սա պատերազմի դաշտ է, իհարկե պատերազմը շատ արունալի ձիորամայում ներկայացված են զոհված զինվորներ, փոշոտ, կրված, Աստված տա երբեք չլինի պատերազմ, թող բոլորը ապրեն խաղաղ երկնքի տակ։ Եվ Ռաստակն է, որտեղ մեր հայերը պարել են հայոց քոչարին։